Հարավային ուղղությամբ մարտերը շարունակվում են, այս մասին երեկոյան ժամը 19-ին մոտ հայտնել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Նրա խոսքով հիմնականում հակառակորդի փոքր խմբերը չեզոքացվում են օջախային մարտերում։ Արցախի պաշտպանության բանակի նախկին խոսնակ Սենոր Հասրացյանը համոզված է, որ հայկական զորքերը հարմարվել են նոր սերնդի պատերազմին և այժմ ժամանակը գործում է ոչ թե հակառակորդի, այլ մեր զորքերի օգտին։ Թշնամական ուժերը բացի իսրայելական և թուրքական զինատեսակներից արցախյան բանակի դեմ կիրառում են նաև չեխական 152 մմ դրամաչափի դանա ինքնագնաց հրետանային կայանքներ։ Պաշտպանության բանակի համապատասխան ծառայությունների տրամադրության տակ են հայտնվել կայանքների կիրառումը ապացուցող փաստեր։ Վերոնշյալ հրետանային կայանքները գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկի սպառազինության հաստիկացուցակում, ինչը նշանակում է, որ սեպտեմբերի 7-ից սկսված մարտերի ընթացքում պաշտպանության բանակի իրականացրած թիրախային հարվածների հետևանքով Ադրբեջանի զինված ուժերի կորպուսային հրետանին կրել է լուրջ կորուստներ։ Պաշտպանության բանակը հրապարակել է ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում նահատակված ևս 62 զինծառայողների անունները, հայկական կողմից զոհվածների թիվը անցել է 800-ից։ Արցախի և Հայաստանի մտահոգիչ իրավիճակով պայմանավորված տեղի է ունեցել խորհրդակցություն, որին մասնակցել են Հայկական Հանրապետությունների նախկին նախագահները Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Արկադի Ղուկասյանը և Բակո Սահակյանը։ Տեղեկությունը հրապարակել է ՀԱԿ-ի մամուլի խոսնակ Արման Մուսինյանը։ Facebook-ի ուղիղ եթերում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է. «Մենք պետք է գիտակցենք, որ Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում և այս փուլից սկսած դեռ երկար ժամանակ դիվանագիտական լուծում չունի»։ Նրա խոսքով բոլոր այն հույսերը, առաջարկները, թե պետք է դիվանագիտական լուծում գտնել, առնվազն այս իրավիճակում պետք է համարենք ավարտված։ Ինչ նշանակում փողզիչում։ Փողզիչում նշանակում է, որ քո նշաձողից, քո դրած նշաձողից մեր, ասենք, ազգային նշաձողից կարող ենք ինչ-որ բան նվազեցնել հանուն լուծման պայմանով, որ բնականաբար դիմացի կողմն էլ իր առավելագույն նշաձողից պետք է ինչ-որ բան իջեցնի, բայց պրակտիկան ցույց է տվել, և դա այլևս իրականություն է, որ այն ինչ այս տրամաբանության մեջ ընդունելի է հայկական կողմի համար, այլևս անընդունելի է Ադրբեջանի։ Այսինքն նրանց ողջ դիվանագիտական ռազմավարությունը և մարտավարությունը եղել է և շարունակում է մնալ դա։ Վարչապետը նաև նշել է, որ խնդրի խաղաղ կարգավորման համար Ռուսաստանը մինչև հիմա արել է առավելագույնը և սրանից հետո էլ նրա կարծիքով կանի առավելագույնը որպես Հայաստանի դաշնակից և ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ։ Փաշինյանի խոսքով հիմա պետք է զենք վերցնել և պաշտպանել հայերի իրավունքը։ Մեզնից յուրաքանչյուրը, ով այս գործին նվիրվում է, պետք է զինվորական երթման տրամաբանությամբ գործի, անվերապահորեն կատարել հրամանները և անվերապահորեն կատարել հրամանատարության առաջ դրած խնդիրը, հրամանատարության խնդիրը, ինչքան էլ այդ խնդրի կատարումը լինի դժվար տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներին, գյուղապետերին, կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, պետական և տեղական ինքնակառավարման մարմիններին։ Իհարկե, այստեղ որոշակի երկրի կառավարելիությունը պետք է պահվի, այսինքն բոլորս չենք դառնում դաշտային հրամանատար, բայց դա արդեն կազմակերպչական աշխատանք է, պետք է գյուղապետերը իրենց ընտրողների շրջանից հավաքեն ջոկատներ իմ ասած տրամաբանությունը իրագործելու համար։ Եվ նաև բոլոր այն ուսանողները, այն բիզնեսմենները, որոնք աշխատանքի բերումով, տարբեր բերումով
Ստեփանակերտից են, Ղարաբաղից են։ Նրանք էլ հենց հիմա, հենց հիմա, ոչ թե վաղ առավոտ, այսօր երեկո, այլ հենց հիմա պետք է շարժվեն դեպի Ստեփանակերտ զինվորագրվելու կամավորական ջոկատներին, որոնք պետք է գործեն պաշտպանության բանակի հրամանատարի ենթակայության ներքո։ Հիմա եկել է մեր ժամը հայրենիքին տալ ամեն ինչ և չխնայել ոչինչ։ Ավտոմեքենաներ, որոնք պետք են առաջնագծում, ամենագնաց ավտոմեքենաներ, միկրոավտոբուսներ, որոնք պետք է կամավորներին տեղափոխեն, ջիպեր, որոնք պետք է շարժունակություն ապահովեն, ինտելեկտուալ աշխատանք, բարձր տեխնոլոգիական ոլորտում, հակազդելու ժամանակակից զենքերին։ Այդ բոլոր ուղություններով իհարկե աշխատանք գնում է և նրանք, ովքեր տեղյակ չեն, ամեն մեկը իր ուղությամբ տրանսպորտների հարցով պետք է դիմել զինկովի զարգացմանը։ Ավելի ուշ վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում է արել Facebook-ի իր էջում ներկայացնելով հաղթանակի հասնելու համար անհրաժեշտ 6 քայլերը։ Քայլ առաջին՝ ձևավորել կամավորական ջոկատ նվազագույնը 30 հոգի։ Քայլ 2՝ ընտրել հրամանատար։ Քայլ 3՝ դիմել հրամանատարի բնակության վայրի զինկոմիսարիատ։ Քայլ 4՝ զորամասից մեկում անցնել ներդաշնակում պատրաստում։ Քայլ 5՝ մեկնել հայրենիքի պաշտպանության առաջնագիծ։ Քայլ 6՝ հաղթել։ Մոսկվայում տեղի են ունեցել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի առանձին հանդիպումները Ադրբեջանի և Հայաստանի պաշտոնակիցների հետ։ Քննարկվել են հրատապ հարցեր, հակամարտության գոտում հրադադարի շուրջ ավելի վաղ ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման և դրա կայուն կարգավորման համար պայմանների ստեղծման մասին։ Նշենք, որ հոկտեմբերի 23-ին էլ նախատեսվում է երկու արտգործնախարարների այցը Վաշինգտոն, այստեղ ևս նախնական տվյալով նախատեսվում են արտգործնախարարների առանձին հանդիպումները պետքարտուղար Պոմպեոյի հետ։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը մեկնել է Բրյուսել, որտեղ նախատեսվում են նրա հանդիպումները ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի, Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ։ Նախագահ Սարգսյանի նախաձեռնությամբ կանալիք հանդիպումների օրակարգում Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիան է և դրանում Թուրքիայի բացահայտ ներգրավվածությունը։ Հայասպետ հիմնադրամ դպրոցի տնօրեն հաղորդավար Կարին Տոնոյանի որդին Մենուա Հովանիսյանը Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով հետ մահու արժանացել է Արցախի հերոսի կոչման։ Արայիկ Հարությունյանը գրել է, որ կարդացել է Մենուայի մոր Կարին Տոնոյանի բացնամակը վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նա հայրենիքի պաշտպանների անունից խոստացել է, որ թշնամուն չեն զիջի Արցախը։ Արցախի թեմի առաջնորդը կոչով դիմել է զենք բռնելու ունակ բոլորին՝ պահել զինվորների թիկունքը։ Պարքև Սրբազանը հիացմունք է հայտնել 18-ից 20 տարեկան այն զինծառայողներով, որոնք այս պահին առաջնագծում են։ Նրանք իրոք հերոսների հերոս են, անհավասար պայքարի մեջ ենք, վճռվում է մեր ճակատագիրը, օրհասական պահեր ենք ապրում, ես ձեզ երբեք չեմ դիմել այս կոչով, հիմա դիմում եմ, ասել է նա։ Մետրիկ առաջնագծում հակահարված կարողանում են տալ, բայց պիտի առաջ գնա, բայց առաջ գնալու համար իրար թիկունքն է պետ պահել, որպեսզի թշնամին չգա չշրջապատի։ Դրա համար ես կոչ եմ անում ձեզ, իմ սիրելինես, ով ի վիճակի է զենք վերցնել, վերցեք և եկեք, երկրորդ երրորդ գիծը պահեք, որ տղեկի թիկունքը պահենք, որ իրենք հանգիստ հակահարված հետո գնան առաջ և ետ մղեն թշնամուն։ Իրանք չեն կարող առաջ գնալ և ետևը նայել տեսնել, թե ետևում ինչ է կատարում։ Սա իմ կոչներ ես, սիրիլիներ ես, այո, կանգնած ենք սարի պես, միջև վերջ կանգնելու են, վստահ եմ, որ ինչպես Սարդարավադում, այդպես էլ այսօր, որտեղ մեր ճակատագիրն է լուծվում, մեր համազգային ուժով, մասնակցությամբ մենք կլուծենք մեր հարցը։ Սպասում եմ ձեզ, Աստված բոլորի տորտնի։
ԵԿՄ նախկին ղեկավար Մանվել Գրիգորյանը, որը Արցախում ղեկավարում էր իր նախկին բրիգադի անդամների գործողությունները, բժիշկների պահանջով ռեանիմոբիլով շտաբ տեղափոխվել է Հայաստանի բուժկենտրոններից մեկի վերակենդանացման բաժանմունք։ Նրա պաշտպան Լևոն Բաղդասարյանը հայտնել է, որ Գրիգորյանի վիճակը վատացել է գիշերը և նա հրամանատարությունը ժամանակավորապես հանձնել է իր ենթականերին։ Ազգային ժողովը այսօր արտահերտ նիստ է գումարել օրակարգի երկու նախագծերն էլ ընդունվել են երկրորդ և վերջնական ընթերցմամբ։ Դրանցից մեկով ռազմական դրության ժամանակահատվածում հարկային արտոնություններ են սահմանվում։ Փոփոխությունը անհրաժեշտ է, որպեսզի հումանիտար, առողջապահական, նաև ռազմական նպատակներով պետությանը հանձնվող ապրանքների շղթայում հարկային պարտավորություններ չձևավորվեն։ Մյուս նախաձեռնությամբ բանկերին հնարավորություն է տրվում առանց հարկային հետևանքներ կրելու ներել ռազմիդաշտում զոհված կամ հաշմանդամություն ձեռք բերած անձանց վարկային պարտավորությունները։ Հայաստանը ժամանակավորապես արգելք է դրել թուրքական ծագում ունեցող վերջնական սպառման ապրանքների ներմուծման վրա։ Արգելքը ուժի մեջ կմտնի 2020 թվականի դեկտեմբերի 31-ից։ Իրանի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները երկրի կեսից ավելին ընդգրկող լայնամասշտաբ զորավարժություններ են սկսել։ Հրամանատարների խոսքով զորավարժությունները մարտական պատրաստվածության բարձրացման համար են։ Ենթադրվում է, որ Արաքսի մյուս ափին տեղակայված իրանցի հակաօդայինները կխոցեն սահմանը անցած անօթաչուները։ Միացյալ Նահանգների կոնգրեսում Արցախի ճանաչման բանաձև է շրջանառվում։ Օրենսդիր Գրեյս Նապոլիտանոն բանաձևը ներկայացրել է ներկայացուցիչների պալատի նախագահին։ Սենատոր Էդվարդ Մարքին ևս հայտարարել է Արցախը ճանաչելու անհրաժեշտության մասին, նաև կոչ է արել պետքարտուղար Մայք Պոմպեոին հասնել անհապաղ կրակի դադարեցման և խաղաղ կարգավորման բանակցությունների ճանապարհով։ Երեք շաբաթում մեր հայրենակիցները աշխարի 60 երկրների զինծառայողների ապահովագրության հիմնադրամին 4.5 միլիոն դոլար են նվիրաբերել։ Պաշտպանության նախարարի խոսնակը նշել է, որ այդ գումարը շատ կարևոր է և կծառայի մեր հերոսներին ու նրանց ընտանիքներին հատուցումներ կատարելուն։ Հայաստանում Գերմանիայի դեսպանատան դիմաց հավաքված ցուցարարները պահանջել են դատապարտել թուրք-ադրբեջանա ահաբեկչական ագրեսիան ընդդեմ Արցախի հանրապետության, նաև տնտեսական ու ռազմական պատժամիջոցներ սահմանել Թուրքիայի և Ադրբեջանի նկատմամբ։ Այս պահին անհապաղ նպաստեն այնպիսի գործ լծատներով նպաստեն և իրենց գործառույթներն իրականացնեն, անհապաղ ռազմական գործողությունների դադարեցմանը օր առաջ, վայրկյան առաջ ռազմական գործողությունների դադարեցում և անկախի Արցախի անկախության ճանաչում։ Կանադայի Տորոնտո քաղաքում հայերը լուրջ ակցիա են արել, նրանք փողոցում պարաններին ու գետնին կանանց երեխաների արյունոտ շորեր են կախել ու փռել, հնչել է հոգևոր երաժշտություն։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանը նամակ է հղել Բրազիլիայի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Կանադայի, Լիբանանի, Սինգապուրի, Լիտվայի, Արգենտինայի և մի քանի այլ պետությունների առաջին տիկիններին, խնդրելով ճանաչել Արցախի անկախությունը։ Ադրբեջանի և Թուրքիայի երկու բռնապետերը Սիրիայից, Պակիստանից, Աֆղանստանից և Լիբիայից վարձկան ահաբեկիչների են ներգրավել տարածաշրջանի խաղաղ բնակչությանը ոչնչացնելու համար։ Հավաստիացնում եմ, որ այս քայլով դուք խաղաղություն կբերեք տարածաշրջանի բոլոր ժողովուրդներին, այդ թվում Ադրբեջանի, որի անմեղ զավակները այդ երկրի բռնակալ և տերորիստ իշխանության պատճառով մեր զավակների հետ միասին զոհվում են այսօր Մարտի դաշտում, գրել է Աննա Հակոբյանը։ Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսով վարակվելու հերթական հակառեկորդը 1836 վարակված մեկ օրում։ Նրանց ընդհանուր թիվը հասել է 68530-ի։ Մահացել է 23 մարդ, որոնցից 3-ը այլ հիվանդությունից։ Մահացածների ընդհանուր թիվը 1442 է։ Հայաստանում համավարակի տարածման սկզբից ի վեր երեխայի մահվան առաջին դեպքն է գրանցվել կորոնավիրուսից։ 16-ամյա աղջիկը ունեցել է ուղեկցող ծանր հիվանդություններ, մասնավորապես 2 տարվա վաղեմության հետվիրահատական վիճակ, գլխուղեղի չարորակ նորագոյացության մասնակի հեռացումից հետո։ UEFA-ն անորոշ ժամանակով դադարեցրել է իր հովանու ներքո անցկացվող ակումբային և հավաքականների մրցաշարերի հանդիպումների անցկացումը Հայաստանի և Ադրբեջանի տարածքներում։ Որոշումը պայմանավորված է Արցախում ընթացող ռազմական գործողություններով։ Երկու երկրների ֆուտբոլային ֆեդերացիաները իրենց թիմերի տնային հանդիպումների համար պետք է ներկայացնեն այլընտրանքային մրցավայր։
Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու հասել 494 դրամի, եվրոյի փոխարժեքը կազմել է 585 բրիտանական ֆունտի, 645 ռուսական ռուբլունը 6 դրամ 41 լումա։ Հոկտեմբերի 22-ին Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կսկսի աստիճանաբար բարձրանալ 2-ից 4 աստիճանով։ Երևանում գիշերը կլինի 8-ից 10, վաղը ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն։